Գործեց իրավունք թիմի դահավարը, հրընկալել ենք հայոց ազգային գվարդիա նախաձեռնության հիմնադիր, ռեժիսոր, սցենարիստ Արշակ Զաքարյանի, շնորհակալություն պարոն Զաքարյան հրավերն ընդունելու համար։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Պարոն Զաքարյան, այսօր Նիկոլ Փաշինյանը հայտարարությամբ հանդես եկավ, որ մենք նոր հողեր գրավելու մտադրություն չունենք և մեր բանակը շարունակելու է պաշտպանական լինել։ Ինչ կասեք այս մասին և ինչ է սա նշանակում, հա, արդեն փաստորեն համակերպվել ենք այն իրողության հետ, ինչ ունենք այսօր։ Ուրեմն ես ընդհանրապես չեմ սիրում այդ մարդու ասացները վերլուծել, որովհետև իր գործունեությունը և իր ամբողջ ես պաշտպանել, ես գլխավոր տեսք կտենակ ինչ գլխավոր էր համատարեմ, բան հիշում եք այդ, որ սենց մեր մոտ ասում են պիտուխ-պիտուխ խոսում են և այլ և այլ, տեսանք արդյունքը են իր ասացների, բոլոր այդ ստերը, այդ ամեն ինչը, խաբեությունները, այդ գլուխ գովալ, այդ անշնորհքությունը, այդ ամեն ինչը, ասենք, իր ասացների, ես տեսեք երեկ ինչ էի ասում, ասում եմ, մենք անդդ ընկել ենք հետևանքների հետևից, սպասում ենք, թե ինքը էլ ինչ պիտի անի վատ, հետո մենք գնանք փորձենք այս հետևանքը, այս ասացի, այս արածի ինչ-որ մի ձև փրկել իրավիճակը, բան, ինքը այդ ընթացքում մի տասատ սենց շարած իրար հետևից այդպիսի բաներ անում, որ քանդում է երկիրը, պետականությունը, անկախությունը, մեր տարածքները, ամեն ինչը զիջելով գնում է, մենք էլ հետևից ընկած ասեցի, մենք էլ սլեսարների նման ենք, որ գնում ենք արդեն խցանումը մաքրելու, փոխանակ նենց անենք, որ էլ խցանում չլինի, այսինքն պատճառը պետք է վերածվի, պատճառը ինքն է, պատճառը ինքն է, հիմա ես իրա ասացի, ասենք, միջև այսօր մի ինչ-որ բան ասել է, որ խելքին մոտա կամ հայանը պաստական բան, որ հիմա ես սա վերլուծեմ, չարժի վերլուծել, գրավել ես որնա, մենք երբեք էլ գրավող չենք եղել, ազատագրող ենք եղել, դա մենք, չգիտեմ ինքը ոնց ասել, ես ընդհանրապես իրան չեմ լսում, իրա ոչ մի ելույթ չեմ լսում, նու հետևանքները տեսնում ենք, հետո կարդում եմ թերթերում, ձեր մյուսի, բայց պետք է պատճառը վերացվի, ուրիշ բան չկա, այնքան են խոսացել նրան ջան, արդեն խոսալու բան չի մնացել, ասենք զարմանում եմ, էլ ինչ պիտի անի, որ մենք զարմանանք։ Պարոն Զաքարյան, հիմա այսպես ասած հաջորդ պատճառը կանխելու հնարավորություն ունենալու ենք, թե ոչ, նոյեմբերի 9-ին ըստ մամուլին, որ արտահոսքի սպասվում է ևս մեկ կապիտուլացիա, երկու փաստաթղթի ստորագրում, կարողանանք կանխել, թե էլի լինելու է պատճառը և հետո փորձենք հետևանքների նույց վերադառնալ։ Դե փորձը ցույց տալիս, որ առաջում այդպես է գործում Հայաստանում, չգիտեմ, մեռել ենք, ինչ ենք եղել, կոպիտ եմ ասում մի քիչ, մեր ինքնապաշտպանությունը, մեր այդ զգացողությունները, բնազդ է ինքնապաշտպանության, մեռել է, ինչ է, չեմ հասկանում, մարդիկ ինչպես են հանգիստ նստած սպասում, թե այսօր ինչ մի անասունություն ու ապուշություն արվելու, որի հետևանքները միգուցե դարեր տևի, որ մաքրենք, կամ էլ ընդհանրապես կործանվեն, գնանք։ Գուցե լավ կազմակերպող չկա, պարոն Զաքարյան։ Դե լավ կազմակերպող սպիտակ ձիավորի ենք սպասում, ինչի ենք սպասում, չգիտեմ, ով որ էլ որ կազմակերպում է, մի բան փորձում է անել, հենց այդ նույն դաշտը, ոչ թե իրենք, այդ նույն իրեն ընդդիմադիր կոչած դաշտի տարբեր թևերից սկսում են խեղդել, հա, ես այն անգամ մի ուրիշ հաղորդման ժամանակ ասեցի, բոլորը ասում են, ուրա մի նոր ուժ բան, հենց նոր ուժ ուզում է ինչ-որ տեղից առաջ, հա, այդ նույն գոռացողները, որ ուր է այդ նոր ուժը, սկսում են փնովել, էս ով է, սրանը չենք լսել, բայց նոր ուժը այն է, որ դուք չեք լսել, տեսնում եք, մեկը տեսնում ես ու գնում են, գտնում են մի հատ կամ Իսրայելի փեսա, կամ ես իմ ինչ, բերում են նորից դեմ են տալի, բա էս է, կամ սրա, կամ սրա, կամ նրա, կամ նրա, հա, ու այդ դեպքում մենք ստիպված ենք լինում նորից օտարի երկրների շահերը, ուրեմն սպասարկող մի այլ թևի մեկին մեջև ընտրություն անել և մետաստազները, տեսեք, գլխավոր ուռուցքը կա, որը մարմինը սպանում է, մարմինը Հայաստանը, ուռուցքը իմ նկարագրությունով, իմ պատկերով, այսօրվա իշխանություններն են, ես դա ասել եմ դեռ 18 թվականին, և նա ունի բազմաթիվ մետաստազներ, եթե ուռուցքը նույնիսկ հեռացնենք և այդ մետաստազները թողնենք, միտեղ այդ մետաստազներից մեկը նորից գլուխը բարձրացնելու է, թե ոչ մի քանիսը և ուռուցք դառնա։ Իրանք այդ ամեն ինչ էս գլոբալիստները, որ այս ուռուցքը բերել են, այս կասկենագեն բաները սրսկեցին մեր մեջ, որը ուռուցքի վերածել, ներսից մեզ ուտում է, մեր մարմինը, Հայաստանը վերածնում է, իրանք այդ մետաստազներին էլ են սնում այդ ուռուցքի միջոցով,
Հա ու իրանք որպես ընդդիմադիր, որպես եսի մի ինչ-ես հանդես են գալիս, տարբեր էլի, անուններ այսօր չտամ, բոլորդ էլ լավ գիտեք, էլի, այդ ովքեր են, որ ասես գնում են կողքից ճանգրում են, բան, մի ժամանակ Փաշինյանի ոտերն էին լվում, հիմա իբր թե Փաշինյանի դեմ են, տենց բան չի լինում, հիմա դրա համար այդ մետաստազների, տեսեք իրանք ինչ անում, ջլատում են ազգը, ջլատում են, հա, դու չգիտես ազգի թոքերը փրկես, Պոչկաները փրկես, ինչը փրկես, գլխավոր ուրուսկի, նրանց հետևից են գնում ես, ուրուսկին ես բաց թողում։ Այդ էլ վիճակի մեջ են մեզ գցել։ Մենք հիմա մեր երկիրը քաղցկեղի, պետք է այսպես մի հատ լավ վիրահատություն արվի, այդ մետաստազներով, այդ ամեն ինչով հանի շպրտվի, ուրիշ ձև չկա։ Պարոն Զաքարյան, այն հետևանքները, ինչ ունեցանք պատերազմից հետո, կարծում եք քիմիոթերապիան, այսպես ասած, հնարավոր կլինի բուժել, թե այլևս անհնար է, հա, նույն հաջողությամբ, եթե այս փաստաթուղթը հաշվի առնենք, ճանապարհների բացում, խաղաղության պայմանագիր եւ այլն եւ այլն, կա որևէ ուժ, ով կարող է չստորագրել այս ամենը։ Տեսեք, ինքնապաշտպանության վնասը դա ազգի պետության մեր իմունիտետն է, հա, իրանք այդ իմունիտետն են թույլացրել, ջլատելով, բանանելով, եւ հիմա եթե մի փոքր ամբիցիաները կողմ դրվի, իրական ընդդիմադիր դաշտի ներկայացուցիչները, հա, ես մի անգամ առաջարկեցի, ախպեր, նստեք թղթի վրա գրենք բոլորս, հա, բոլորիս է վերաբերում, մեզ էլ է վերաբերում, մյուսին էլ, մյուսին, գրենք կարևոր այն պունկտերը, որ մենք գտնում ենք պետք է արվի, չէ, ասենք ազգային դաշտում քանի հոգի կան, որ իբր թե ազգային դաշտ են ներկայացնում, եւ կան, որ իրոք ներկայացնում են ազգային դաշտ, եւ նրանց մեջ համագործակցությունը ինչ կոչեր ուզում ես արա, ինչ կլոր սեղաններ, քառակուսի սեղաններ, օվալաձև սեղաններ, հրավիրի չի ստացվում, բոլորը գալիս են ու հենց նստում են սեղանի շուրջ, սկսում է ամբիցիաների հոսք, թե ով ավելի խելացի, ով ավելի ազգային, ով ավելի էսպես, ով նժդեհին անգիր կարողա ցիտի ծերից ծեր, ով, բայց գործնական ոչինչ չի ստացվում, ընդ որում այդ ամենին էլ անհաղորդ է հանրությունը, հանրությունը, հա, դրանք վերադառնանք դեր հանրության, եւ այստեղ տեսեք, ես ասացի, որ պետքա թղթի վրա, սովորական թղթի վրա գրվի, որ առաջնայինը սա բոլորինս դնենք համատենք, տեսնենք որ կետում է, ասենք 10-ը ես եմ գրել, 9-ը նա, 15-ն նա եւ այլն, ինչ որ մի 2-3 կետ համընկնում է, որ բոլորիս մոտ դա կա, ուրեմն մնացածի վրա խաչ են քաշում, այդ 3-ը, որ բոլորս համաձայն ենք պետք է արվի, միասին անում ենք, ամեն ինչ դնում ենք կողք, մեր ամբիցիաները, մեր ծրագրը եւ այլն եւ այլն, այդ 3 կետը պետք է լուծվի, այդ 3 կետից ամենագլխավորը այս չարորակ ուռուցքը մեր մարմնից պետք է հեռացվի, այդտեղ էլ հենց մենք կտեսնենք մետաստազները, այն ուժերը, որ այդ չարորակ ուռուցքը հեռացնելը գլխավոր բանը չի լինի, նրանք չեն կարա իրենց համարեն որևէ բան, ինչա ուրեմն ազգային ուժ կամ բան, որտեվ փաստացի տեսնում ես, որ այս մարդիկ երկիրը վարի են տալի, հա, ժողովրդական լեզվով ասած, իրանց չկանգնացնել, եթե քո առաջնային խնդիրը չի, ուրեմն մնա, դու չես կարա որևէ ուրիշ հարցով ասես, որ դու ազգային ես կամ պետականամետ ես կամ ինքնիշխանության կամ անկախության բան, տեսեք մեր երկրի ղեկավարը այսօր մի քանի օրա տեսնում եմ Պուտինին են բանանում, որ ես ինչ ասեց, այն ինչ ասեց, հա, մի հատ դուք հենա այն որ ասում եք, էլի ժողովրդական էլի ռազմիրա տեղեք ձեր երկրի ղեկավարի ասածներով, նոր ուրիշ երկրի ղեկավարից պահանջեք, որ ձեզ հայամետ կամ ես ինչ հայտարարություն անի, ձեր երկրի ղեկավարը թուրքամետ, ուրեմն հակահայ հայտարարություններ, գործողություններ, հողերը հանձնում, ինչ ասես անում, դուք դրան ուրեմն ասում եք ոչինչ, բան Ռուսաստանի ղեկավարը կամ Ֆլանկյասը կամ էսի, եսի ինչ ասեց, արա դուք ձեր երկրի ղեկավարին դեր դեր կանգնեք, բա ինչ ա, նայեք ասում ախպե, դուք եք ընտրել 60% ընտրել եք, դե հիմա այդ ցավագին բաների այդ համաձայնվեց, չէ ընտրեիք, եթե դուք հողատուին, հողատու իշխանությանը վերընտրում եք հողերը տալուց հետո, դե միջև այդ ասում ա կարա եք շփոթված լինեիք, ասենք ջղայնացած լինեիք, բարկացած լինեիք նախնի ռեժիմից եւ այլ եւ այլ, բայց երբ որ փաստացի եկավ, երեխեքին սպանեցին, հողերը տրվեցին, այդ ամեն ինչից հետո դուք վերընտրել եք,
Ուրեմն ցավոտ բաներին պատրաստ եղեք։ Պարոն Զաքարյան, Վլադիմիր Պուտինը եւս մեկ հայտարարություն է անում, ասելով որ քարտեզները մեր գլխավոր շտաբում են, դրանցով այսպես ասած սահմանազատում եւ սահմանագծում լինելու է եւ լինելու են այսպես ասած երկու կողմից զիջումներ։ Սա նշանակում է, որ մենք այլևս որպես սուբյեկտ գոյություն չունենք, հա, ամեն ինչ որոշվելու է Ռուսաստանի եւ մյուս երկրների կողմից։ Ախր Վլադիմիր Պուտինը ասել է տեղ գյուղից են կոմ Ադրբեջանը։ Վլադիմիր Պուտինը որոտանին Էյվազլի է ասել։ Վլադիմիր Պուտինը ասել է, որ իրանց հողն է, ինչ ուզեն կանեն, ուզեն պոստ կդնեն, ուզեն ինչ ուզում են կանեն։ Վլադիմիր Պուտինը ասել է, որ դա միշտ է եղել Ադրբեջանի հողերը։ Տես բաներ լսել եք ասի։ Վլադիմիր Պուտինը։ Ասում եմ ձեր երկրի ղեկավարը ու ձեր բնակչությունը, ում գնում ես հարցպես դեբիլի նման, այն օրը տեսա մեկը բանից էր, Սյունիքից էր դեզ ասում, ասում, դե հա ինչա, ով չգիտի, որ դա թուրքական հողեր են։ Բայց մարդ իրավունք ունի մեր հետ ապրելու։ Իմ կարծիքով ինքը իրավունք չունի մեր հետ ապրելու։ Եթե ինքը ասում է, հա, ով չգիտի, որ Որոտանը Էյվազլի էր եւ միշտ եղել է, միշտ է, միշտ է որն է, հա, այ համբալ, այ անգրագետ, այ դեբիլ։ Ախր ես ուրիշ բան չեմ գտնում, որ դու ասում ես միշտ, դու մտածում ես ինչ ես ասում։ Դու միշտ գիտես ինչա նշանակում։ Ասենք միշտ այդ քո ապրած խղճուկ այդ կանաչի արածող կյանքի տևողությունն ես ասում այդ որ տեսել ես ընդ թուրքա եղել։ Միշտ դա նշանակում է միշտ, իսկ միշտ սկի Ադրբեջան չի եղել, 100 տարի առաջ Ադրբեջան չի եղել։ Դու ո՞նց ես ասում միշտ։ Հետո մարդիկ ասում են դու գնացել եք ուրիշ դոյց եմ ասում, ուրիշ երկրի, օտար երկրի ղեկավարի ասածը ուզում եք քննա, երբ որ ձերուկ, ձեր ժողովուրդը, ձեր, ասինքն մեր, բայց ես իրան չեմ ուզում մեր համար։ Ինքդ իմը չի կարա լինի։ Ինք իմ հայրենակիցը չի։ Հետո ի՞նչ որտե ապրում։ Այ քեզ բան։ Ժամանակին գիտեք ինչքան թուրքը ապրել Երևանում։ Դրանք իմ հայրենակիցները չեն եղել։ Պարոն Զաքարյան, հակադարձումը հետևյալն է, հա, եթե չենք ուզում խաղաղության փաստաթուղթ, ի՞նչ ենք ուզում, պատերազմ։ Դե տեսեք, չէ, չի կարելի այդպես դնել բան, էլի ծայրահեղությունից ծայրահեղություն։ Ուրեմն դու եթե չես կզում, քո վրա չեն թռնում, հոպլա, հավալա չեն ասում։ Չեն կարա թռնեն վրայով դ Այդ պատերազմով հերիքա վախացնենք այս ժողովրդին։ Սա պատերազմ չէ, սա կոտորած էր։ Պատերազմ կլիներ, եթե լիներ զորակոչը, բոլոր անխտիր, բոլորը գնային կռիվ։ Ուրեմն ճիշտ վարվեր, բոլոր ժամանակին զենքերը հասցվեր, ուրեմն ամեն մի, չգիտեմ, իրան բան հրճակած չգնար, այնտեղ չմտներ, բունկերները չասեր ինչ անեն, ինչ չանեն եւ այլ եւ այլ։ Դա կլիներ պատերազմ։ Սա պատերազմ չէ, սա կոտորած էր։ Իսկ եթե պատերազմ լիներ, ասում եմ, ես որ ամսի 10-ին եկա, հոկտեմբերի 10-ին հայտարարվեց առաջին բանը, չէ՞, զինադադարը, ցավոք սրտի չպահվեց։ Ես որ եկա, մտա, ուրեմն Սևանից եկա հասա Երևան, Քարվաճարից եկա Սևանով հասա Երևան։ Ես որ փողոցում տղամարդկանց առողջ քանակը, դեմքերի արտահայտությունը տեսա, ես հասկացա, որ մենք պատերազմի մեջ չենք։ Որտեղ չի կարա երկիրը նման պատերազմի մեջ լինի։ Ինչ որ մեկը այս այդ փողոցով քայլելով գնա, աղջիկը թևը մտած եւ այլ, դες չի կարա լի։ Մենք ամբողջ ուղեղով մտքով ընտանիքով բանով այդ դրա մեջ ենք, հասկանում ես, չի կարա մարդերը պատերազմա երկու մտ գնում։ Դու հանգիստ ճեմում ես փողոցում, կաֆեում ես նստած, այնտեղ ասում ես, հա առավոտը բանի հաշվին 300 դոլար փող եմ ուղարկել, բան դրանով համարում ես։ Ես չպիտի տեսնեի, պետք է փողոցը 16 թվականին որ հասանք, ես միշտ օրինակ եմ բերում։ Մենք առաջիններից ենք հասել Արցախ։ Կարծում ենք, թե մենք գնանք հենց այնտեղ փողոցներում արդեն այդ յուղերը որովորում ենք անցան գնացի։ Տղամարդ չկար արդեն։ Տղամարդ չէր գտնի։ Մի հոգի sense այն Լիսագորի մոտ վազելով իջավ ներքև, պարզվեց բանի այդ Ղարաբաղ Տելեկոմի Վիշկայի աշխատողներ իմացել է, որ սա գյուղի տղամարդիկ արդեն կռիվ են գնացել, վազելով այդ սարերից իջել էր, որ հետա մնացել, հասկանում եք։ Պարոն Զաքարյան, կարծում եք այս ամենի հետևանքի պատճառը նաև մեր անտարբերությունն է, ոչ միայն այսպես ասած դավադիր պայմանավորված պատերազմը, նաև մեր ոչ թե անտարբերությունը, մեր, ասեցի, ինքնապաշտպանության բնազդի բացակայությունը։ Այն որ բաներ ասում են, մեռելը հոտակիկյա։ Երբ որ մարդ կորցնում է իր ինքնապաշտպանությունը, բնազդը, իր վրայից մեռելի հոտ է գալի։ Վաղ թե ուշ ինքը վարի է գնալու։ Հասկանում եք ինչ եմ ասում։ Ինքնապաշտպանության բնազդ են կորցնում։
Այսինքն այն բաների նման էլի, ես մի անգամ օրինակ եմ վերել, միգուցե կոպիտա զեբրերը, որ արածում են առյուծը հարցակվում է, մի րոպե sense փախտում են, որ մեկին բռնում սկսում է ուտել, իրանք sense հանգիստ գալիս են ու այդ այդտեղ հենց առյուծը ուտում է զեբրին, հենց իր կողքը խոտը, այդ զեբրի ախպերը, քուրը, մերը երևի, հանգիստ արած շարունակում են արածել։ Այդի իրանք կորցրել են իրանք ինքնապաշտպանության բնա, չեն հասկանում, կարճ է տևում։ Այդ մոմենտին իրա վրա ռումբա գալի ինքը sense հանում, հենց ասում են, ինքը մտածում է, որ այդ ռումբը իր վրա չի գա։ Եթե գցեցին հարևան գյուղի վրա, իր վրա չեն գցի։ Հիմա տեսեք ինչերա կատարում, այնտեղ խանասուններ են գողանում, բան չէ, բոլոր այդ գյուղերում կարծում են, որ չի հասնելու իրանց։ Որ հա ինչ անենք, լավ, Ղարաբաղն է տվեցին, ասենք տեղ գյուղում մտածում էին, բանում կուտ գյուղում մտածում էին, ակունքում մտածում էին, կապանում մտածում էին, շուռունխում մտածում էին, քանի 100 կիլոմետրով հեռու է, չէ՞։ Հետո իրան մտածում են, դե լավ, Ղարաբաղն է, տվեցին, եկավ հասավ իրանց դուռը, չէ՞։ Հիմա նույնը մտածում են, ասենք, բանում, Վայոց ձորում, Արատում, Արագածոտնում, կարծում են, թե Սյուն ինքն է էլի, բայց դենց գալու է մտնի տուն, բոլորի տուն է մտնելու։ Պարոն Զաքարյան, պատերազմից 1 տարի անց մենք այդպես էլ չկարողացանք քննիչ հանձնաժողով ստեղծել։ Ինչ ասեք այս մասին, ինչու կարող այս ժողովը կախող։ Այդ անողները ստեղծեն, Հրաջ ջան։ Դու համաձայնես քննիչ հանձնաժողով, ասենք Անդրանիկ Քոչարյանը դնեն քննիչ հանձնաժողովի նախագահ։ Այն ասեն, ինչ ծիծաղելու բաներ են խոսում, էլի հիմա գործողությունից բացի մնացած այդ հանձնաժողով բան պետք է լինի Նյուրնբերգյան դատավարության նման դատավարություն Շուշիում։ Ու բոլորին պիտի դատեն ու գցեն այդ ինչ կարող է անել հոնուտի կիրճը անդիմությունը բոլորին պիտի տանեն այսպես գցեն դատեն մեղավորությունը ապացուցեն որ չլինի բան սամասուտ հետո տանեն առած բանի պարաշուտի գցեն այդ ձորը բայց այդ երեխեքին որ տարան գցեցին այդ ձորը սպանեցին մորթեցին տրակացրեցին եւ այլ տարան այդպես կոտորեցին դա պիտի մարսենք գնա ի՞նչ քննի ցանջնաժողով Պետք է լինի դատ, հայ դատ, այ իսկական հայ դատ պետք է լինի։ Եվ այդ հայ դատի առաջ պետք է կանգնեն բոլոր մեղավորները։ Ես մեղավոր եմ, տարեք ինձ էլ գնդակը։ Տեսեք հիմա ինչ է դանում։ Ես որ մի բան գրում եմ, չէ՞, մեկի ասում են. Ա, որ դու տանում ես, բաները, տվյալները նկարում ես ցույց է տալու։ Ուրեմն ձեզ եմ ասում, այդ գերողների, բոլորի։ Այ, չեմ ուզում հայոյեմ եթերում, բայց հավատացեք հայոյում եմ ձեզ։ Գնացեք, տեղը չգիտեք, գրեք որ Արշակ Զաքարյանը տվյալներա փոխանցել իր հաղորդումներով եւ այլով գնացեք գրեք կամ է ձեզ են քաշտալու ընդ է ու դրա ձեր ասելու համար պատասխան եք գնացեք գրեք բա կագեբեն իրան զեռնա ռազմական ոստիկանությունը բա չեն կարող մի հատ դրվագ ապացուցել թե մենք դիտեք ինչ են անում այսպես ուղեղները լվում են այսպես ուղեղները լվում են որ ամեն մարդու վրա բոլորի վրա մի հատ բան են ասես այն հասարակ պարզամիտ ձվի նման հարթ ուղեղների համար է դա էլի մի հատ թեմա են տալի ասում են այ որ ինքը դա դավաճան եմ գնացեք դիմում գրեք գլխավոր դատախազին սա իրանց ձեռնա հո մեր ձեռը չի գրեք ես ինչ բանա բայց եկեք դատարան այ եկեք դատարան որ ընդեղ ճղենք դեզի մեջտեղից ապացույցներով պետք է խոսաս ոչ թե սովորասեն ամեն մեկի վրա մի բան այդպես ասում են հասկանում ես ու բոլոր այն մարդիկ ովքեր որ մտահոգված երկրի մասին ուզում են մի բան ասել Իրանց այդ fake-երով բանով sense մի 100 հոգի գերում են նույն բանը, որ նայես նույն բանն են գերում, տարբեր, ուրեմն այն ինչ փորձում են կարել ձեր հակով, այսպես ասած, շատ օրիգինալ է, քնչական կոմիտեն է այդպես գործել։ Մի փոքր կմանրամասնեք, ինչ փուլում է այս ամենը, նույնիսկ մամուլը գուժում էր, որ վաղուց արդեն կալանավորված եք դուք Չախալյանը եւ մյուսները։ Պատերազմի ժամանակ էլ հիշում եք, ինձ բռնել էին որպես դավաճան արդեն ճուտնի գնդակը արել էին բոլորին ասել էին մինչև ամերիկա մինչև էսիմուր ասել էր որ առաջին են դավաճանների ցուցակում ես էի ու եկել են բռնել են ինձ էսիմ ինչ են արել նույնիսկ այսպես ոնց որ նստած խոսում ես մարդու հետ ինքը քեզ ոնց որ ասի հա բայց քեզ բռնել են ասում ես բայց ես եմ դեմդ նստած ասում չէ քեզ բռնել են այնքան են լվացի ուղիղները հա իմ ընկերը Աշոտը գնացել էր թաղման Իրան ասում են Արշակին բռնեն, ասում են նոր եմ եկել, ասենք 2 ժամ առաջ, ասում են չէ, Արշակին ամսի 28-ի բռնեն, ասում են հայ տղա, նոր եմ եկել 2 ժամ առաջ։ Այդ հոկտեմբերի 5-ին, ասում են չէ, իրան սեպտեմբերի 28-ին բռնեն են։ Այ այտենց ինքան է բան եղել, զոմբի ացել է, զոմբի բառը հենց այնպես չեն ասում։ Ինքը ասել են, ինքը դա կրկնում է։ Դա իր
ինքնապաշտպանության բնազդին փոխարինել է այդ զոմբիներին, չէ՞, մի նախադասություն ասում ես ինքանդ հատ կրկնում ես, ասեն, ես եմ։ Այդ իրա պաշտպանություն, դրանից ինքո պաշտպանություն չկա։ Որ շունը սկսի ոտից կրծելով բարձանա վերև, մեկը ինքը ասելու է, չէ, շուն չկա։ Այդտենց մարդկանց բան են արել։ Զոմբի ասեն, լուրջ եմ ասում։ Ես չեմ ուզում այդ գործից խոսամ, ասեմ ինչի չեմ ուզում խոսամ։ Որտեվ ինքան չնչին բան է մեր մասին խոսալը։ Եվ որ երկիրը վարի է գնում, մեր երեխեքը գնաց են մահացել են, ինչ գործ, ինչ դատ, ինչ դատաստան, ես դրա մասին մտածեմ, երկիրը սա վարի գնում, հայրենիքս եմ կորցնում, ես մտածեմ ինձ դատում են կամ, ես ով եմ, ես մի հատ մասնիկ եմ, ամբողջ երկիրն են կորցնում։ Պարոն Զաքարյան, հենց այդ մտահայտությամբ էլ հայահավաքը տեղի ունեցավ, ինչու այն ժամանակ մարդիկ չհամախմբվեցին, որովհետև տեսեք, հիմա երկրորդ կապիտուլյացիայի ժամանակ նոր ասում են եկեք հելնենք փողոցով, տեսեք, համախմբվելու պահ ասենց ասեմ, բոլոր այն ժամանակ գործող ուժերն էլ հատուկ հրահանգ են իջացրել, ոնց որ հիշում եք, որ մենք չենք ուզում իրան թողենք առաջի անգամ երաբլուր գնար, էլի մենք էինք կազմակերպել, առաջինը մենք էինք ասել, որ պետքա գնալ երաբլուր չթողել, այդ բան կոչվածը այդ ժամանակվա այդ շարժումները, այդ ընդդիմություն բան, ինչ արեցին, մի ուրիշ տեղ այդ նույն ժամին հանահավաք արեցին, չէ, եւ 12000 հոգանոց այդ բանի Նիկոլի այդ բանը եկավ ընդամենը 100 հոգի մի քանի ծնող մարդկանց վրա, ճիշտ է, տրորելով գնացին երաբլուր, նույնը հայահավաքի ժամանակ, հիմա մարդիկ գալիս են մեզ ասում են, որ կոնկրետ անուններ չեմ տա, բայց կոնկրետ ուժերը, որ այսօր թույն խաղում են բան, ինչա, ընդդիմադիր, իրանց համակիրներին, համախոհներին ասեն, հանգար չլնենք, չիմանանք, մասնակցեք հայահավաքին, մեկի տնդե տեսանք, վերջ, կոնկրետ խնդիր, որտեվ հնարավոր չէ 3-4000, հիշում եք 19 թվականին մենք էլի հայահավաք արեցինք, 5-7000 մարդ հավաքվեց, էդի այն ժամանակ, երբ որ պիկ էր, Էլուն մնաց պատերազմից հետո, հողերը հանձնուց հետո ընդամենը 3000 մարդ կար, հետո եկան ասեցին, որ մարդիկ մեզ ասել են, եթե դուք այս շարժման մեջ եք, այնտեղ չգնանք, ասենք իմուքն, բայց մենք բոլոր բաներին մասնակցել ենք, բոլոր, հիմա էլ եք մասնակցել, որովհետև իմ համար կապ չունի, ասում եմ, գլխավորը ուռուցքի հերացումն է, հա, թե այս ուռուցքը ինչ, որ բանը լանցետը կանի, թե ինչ կանի, դա չի կարևոր, եթե ես այդ լանցետը կարամ տամ, այդ լանցետը տամ, եթե կարամ լույսը պահեմ, լույսը պահեմ, կարևորը, որ ուռուցքը հերացվի, մարմինը չմեռնի, հետո մենք արդեն մեր մեջ կորոշենք կամ կփորձենք բան անել, որ մի ապազգային դեմքի չանեն, մի ուրիշ ապազգային դեմքի դնեն, որը նույնպես արդեն դրսից վաղուց պլանավորած, բերած, սիրուն նստածրած սպասում է իր թագին։ Պարոն Զաքարյան, եթե այս անգամ էլ եւս մեկ փաստաթուղթ ուստեյության Նիկոլ Փաշինյանն էլ անելիք չունենա, էլ քանի կոպեկի արժեքի ունենալու այդ ուռուցքը հերացնելը։ Դե գիտեք ինչ կա, մեռնելուց հետո ուռուցքը հերացնելը իրոք որ բան չունի, ինչա, կամ էլ եթե ստատիա կա, չէ, որ ստատիան անցնում է, 4 ստատիա են ասում, ինչ են ասում, ստատիա, այսինքն ոչ թե ստատիա, այդ ստատիայից հետո արդեն անիմաստ է որևէ գործողություն, ոչինչ չի փրկում հիվանդին, հիմա մենք մեռանք ձայներս բարձրացնելով, մեռանք ասելով բոլոր այդ ուժերին, որ աղբեր ջան, որտեղ դուք բան, մենք մեջն ենք, մենք որպես մեր երկրի բանով մտահոգված մարդիկ, ձեր խանդը, նախանձը չխանելու համար առանձին բաներ չենք կազմակերպում, ընտրություններին էլ հատուկ չենք մասնակցել, կարծում ենք մենք համախոհ չունենք, մի 2-3% էլ մենք չենք փոքի, բայց մենք մտածեցինք, որ ախպեր ջան, չի կարելի բաժանել 100, որտեվ այդ բոլորը իշխանության ձայներից ես դու փոքելու, հիմա էլ նույն ձևով թիմ ընտրություններին են մասնակցում, հիմա հա այդ դրա համար էլ պատժվում է երևի մեր ազգը, գիտեք մենք որ սրբավայրերում ուտում ենք, ու այդ նույն սրբավայրի պատի տակ կեղտոտում ենք, 50 մետր են կոմ չենք գնում, այդ աշճանին մեզ սենց տարիների ընթացքում ոնց որ փչացնելով, այս ազգի մեջից հանելով ազգբարը ժողովուրդ, հասկանում ես, այդ ժողովուրդ, ժողովուրդ, բնակչություն, տարածք, հա, հայրենիքի փոխարեն տարածք ասելով եւ այլն, տենց մեր բանը վերացրեցին, ասում եմ, ազգ, մենք որպես ազգ այսօր երևի արդեն կարելի ասել, որպես ազգ մենք շատ ողբալի վիճակում ենք,
վախում եմ ասեմ չկա, քանի դեռ ապրում եմ մի քանիսը, կանք, բայց որ նայում ես կողքդ, որ նայում ես ասենք կարա որևէ սյունեցի ասի որ հա ինչ է եղել, դա միշտ է թուրքական եղել, հարա միշտ 30 տարի այնտեղ հայերը ապրում են, դրանից առաջ ընդամենը մի որոշ ժամանակ սովետի ժամանակ դրանից առաջ դարերով ապրել են հարա, դու ո՞նց ես ասում միշտ Բա ուր են մտավորելի տան, որը պետք է հանրության այսպես ասած ուղեղները լուսավորեն։ Ո՞րն է մտավորելի տան, կասեք մտավորելի տան։ Կթողեն մեկ-մեկ։ Ինչի պատերազմի ընթացքում շոու բիզնեսի ներկայացուցիչներով էին հանդես գալիս, ասում էին հաղթելու ենք, կոչելով էին հանդես գալիս, նույն մշակութային գործիչ։ Դա մշակութային գործիչները շոումեններ են, էլի տարբեր տեսակի, ի՞նչ մշակութային գործիչ է։ Գնդակ թռի իջի ցածի նման բոլորին սարքել ենք մշակութային գործիչ։ Ուղեղները, այն ուղեղները ժամանակի որ գնել, բացեք Թումանյանը կարդացեք, բացեք Իսահակյանը կարդացեք, բացեք մյուսը, այն ուղեղներ են, հավերժները, տեսեք, ոնց որ այսօր գրած լինեն, այսօր, ոնց որ երեկվա ելույթից հետո ձեր ասած, նստած գրած լինի Թումանյանը, այդ աշճանի իրանք հավերժ մեր խնդրի մասին գրել են, ասել են, չէ, որ իրար կողքով մեծանում են այս երկու տեսակի, հա, վաղը մյուսօր իրար կողքով են կրծելու, ամեն ինչը ասված է, Ամեն ինչ ասված, ինչ է, ով է կարդում, այսօր ով է կարդում, այսա մեր մշակութային գործիչը, ինչ մշակ, այսա, սա այս էքո մշակութային գործիչ չկա այսօրվա, մեծամասնության համար, Facebook-ում Լարիսան, հազարա Թումանյանու բան ա ուրիշի ա, Լարիսան ասեց աղբե, կամ ասխա գուշակ Պետրոսը, ես շատ գիտեմ, ով է մեկին ասում ա ինչ որ տնից հանում են Այդ չենք մենք, այդ չի մեր մշակույթը, դրան չի, նրա ասածն է կարևոր, թե ասենք բանի ասածը։ Մեր մեծագույն գրողներից մեկ դու մեկի։ Պարոն Զաքարյան, ստեղծված իրավիճակում ընդդիմությունը նոյեմբերի 9-ին և 10-ին մասնավորապես Դաշնակցությունը գրանցել է, որ Ազատության հրապարակում հարավակներ է անելու։ Հիմա մարդիկ քննադատում են նաև սա, հա, որ ուշացած է լինելու, նորից Դաշնակցությունը պարզաբանում է, թե ամեն րոպե կարող ենք անակնկալ ինչ-որ հանրահավաք անել եւ այլն եւ այլն։ Երբ անել, ինչպես անել, որ գոնե այս անգամ կարողանանք ախտել։ Ես էլ եմ առաջիններից մեկը, որ քննադատեցի, երբ որ ասեցի, որ 9-ին են հավաքում։ Դե ասում են ընդդիմության ընդդիմությունն է եղեք։ Չէ, սխալ են ասում։ Ես իրանց մի քանի անգամ ասել եմ։ Տեսեք, մենք չլինելով ձեր ուրեմն դաշինքից, չլինելով ձեր ուրեմն համախոհները, կուսակցական չենք, ձեր հետ ինչ-որ մի եսիմ բան չունենք, դագավոր եւ այլն, ամբողջությամբ, ամբողջությամբ, մեր ամբողջ, մեր ուրեմն բոլոր ուժերը օգտագործել ձեզ, որպեսզի բերեինք իշխանության, որպեսզի այս ուռուցքը հեռացեր։ Եվ մենք չդավաճանեցինք միջև վերջ, ոչ մանդատ ենք ուզել, ոչ պաշտոն ենք ուզել, ոչ ծախս ենք ուզել, ոչ փող ենք ուզել ոչ մեկից, չէ, ուղղակի հասկանալով, որ այսօրվա դրությամբ դուք ունեք ամենարեալ շանսերը, որպեսզի ավելանա ձեր շանսերը, մեր ներուժն էլ դրեցինք, ամեն ինչ արեցինք։ Եվ մենք ամենաշատ իրավունք ունենք ձեզ քննադատելու, որտեղ ոչ մի շահ չունենալով ձեր ուրեմն, այդ որ գնացին մանդատները վերցեցիք, դարձակորդանական ընդդիմություն եւ այլն, մենք ձեզ ճիշտ ասած իշխանություն էինք ուզում տալ, ոչ թե խորհրդանական ընդդիմություն, դե հիմա տենց ա ստացվել, ոչինչ, այդ ճանապարհն եք ընտրել, էլի ոչինչ, բայց քննադատությունը սխալ մի ընդունեք, մի հարցակվեք, այն ու վրա պետք է հարցակվեք, այն կողմ հարցակվեք, ձեզ քննադատողներին մի անգամից պատասխանեք սենց, համել քննադատողները ձեռառողներ կա, որոնց դուք չեք էլ անդրադառնում, իսկ հանկարծ մի հատ իրական մի մտահոգ մարդ ձեզ մի բան գրում, հա, մի անգամից մեկ էլ պատասխաններ ասեն, լսում են վրեն, ինչի, այդ շնորհակալությունը նրա համար, որ մարդիկ ձեզ վստահել են այդ ընդդիմություն կոչված ուրեմն ուժը, դուք եք հայտարարում, չէ, որ դուք ընդդիմություն եք, կամ որ երանիչիսկի ասում են, որ դե գնացեք դուք հավաքարեք բան ես կոմենքում, հիա, մի հատ էլ հավականենք, որ էլի Զանգեք սաղին ասեք հանգարց այդ կոմերը չերևակ հավաքենանում ես իշտերվա։ Ոչ, ստեղ իմ ու քոնի հարց չի։ Ստեղ մեր խնդիրն է, բոլորիս։ Եվ մենք ձեզ քննադատում ենք, այդ իրավունքը ձեռք ենք բերել, որտեղ մենք մի տարի մեր ամբողջ բանը դրել ենք ձեր ուրեմն հաջողության հասնելու համար։ Եվ հիմա քննադատում ենք, որտեղ դեռ ուզում ենք, որ հաջողության հասնենք, որովհետև մենք դեռ ուզում ենք, որ ստացվի ձեր մոտ։
դեռ վերջնականապես չեն կորցրել են հույսը, որ այս ընդդիմության մոտ ինչ որ բան կստացվի։ Այս օրվա դրությամբ էլի։ Բայց այնինչ տեսնում եք ազգային ժողովում, այդ հույսերը ու սպասումները դեռ կան, արդյոք ընդդիմությունը կարողանում է, այսպես ասած, լիարժեք իրացնել իր մանդատը։ Դե որ լիարժեք անեն, մենք քննադատության չենք ենթարկի։ Հենց այդ լիարժեք չլինելու համար ենք իրանք քննադատության ենթարկվում, հա։ Եվ այո, եթե ամսի 9-10-ը ասենք ինչի նորից հետևանքների հետևից գնանք։ Տեսեք, մի երկի նախագահ, այնպես բանը, Արցախի նախագահն էլա, չէ՞ գնում Մոսկվա։ Բացակայում են բոլորը հանրապետությունից։ Դե Արմեն Սարգսյանն ասում է, ես այդ հարցերում գործ չունեմ անելու։ Չէ, եթե ինչ-որ բան պետք է արվի, որ այնտեղ ասենք, որ իրանք չեն ներկայացնում մեզ, հիմա ստեղ էս ավելի, դա ուրիշ բան։ Բայց այդպես բան ես չեմ հավատում, էլի որ ինչ-որ մեկը կանի։ Հիմա մեզ այդ հոդվածով դատում են իշխանության, բայց ես իմ էլի, էլ ծիծաղալու էլի, մի բանի համար են դատում, որ իրանք արել են։ Այդի ամենա ծիծաղալն զավեշ տալին։ Բայց ինչպես ասացի, դրան չեմ անդրադառնա։ Հիմա եթե կարելի է կանխել դա, կանխենք։ Ավելի շուտ։ Ինչպես, եթե ժողովուրդը ոտքի չի հելնում։ Այո, ժողովուրդին ոտքի հանելու, ժողովուրդը քանի անգամ ոտքի եկավ։ Ամսի 19 քանի հազար հոգի է կանգնած, այսինքն նույն ձև, նույն քանակի մարդիկ էին կանգնած այնտեղ, ժողովուրդը։ Փաշինյան Նիկոլը քանի հոգով մտավ ռադիոդում։ Դե 20 հոգի։ Չէ, հա, 50 հազար չկա էր մեջքին կանգնած։ Բա ոնց մտավ, 20-25 հոգով, ճիշտ եք ասում, սխալ չեք ասում։ 20-25 հոգով պետական բանը գրավեց, դուրը ջարդեց մտավ, չէ։ Մեզ դրա համար դատվեն, մենք տես բան չենք արել։ Իրա հոդվածները մեր վրա է դրել, էլի։ Բայց 20-25 հոգով մտա, չէ՞, չասես քիչ են քրիտիկական զանգվածը չի հավաքվել դու, չէ՞, արես, չէ՞։ Հա դուք արեք, հլը տեսեք, արեք, է, արեք։ Գործողություն տեսնեն, հազարավոր մարդ, հիմա չեն հավատում, որ բոլորը մտածում են գալու են լսեն, լա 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 լա, առած, Նիկոլ, հա, յաստան, գնացիք տներով, շտ։ Դե խորհրդանական դիմությունն էլ ասում են, ենք սահմանադրության դատարան ենք դիմում, օրինական ճանապարհով ենք փոխարինել, այն որ ամեն օր, ամեն ժամ, ամեն վայրկյան խախտվում է կոնկրետ իշխանության կողմից, սահմանադրական ճանապարհով են շրջապատել ազգային ժողովը եւ պատանդ վերցել ազգային ժողովի դեպուտատներին, սահմանադրականով են գնացել դատարանները փակել, սահմանադրականով են մտել ռադիոտուն, որ մի սահմանադրականով արածի դիմաց են սահմանադրականով գնում։ Պաստոր միակ գործիքակազմը այն է մնում, ինչ արեց Նիկոլ Փաշինյանը, պարոն Զաքարյան։ Չեմ կարող ասել։ Էդի գիտեք ինչ կա, եթե դու ստանձնում ես գլխավոր ընդդիմության բանը, ինչա, դու պետք է ունենաս ծրագրի ստրատեգիա, բայց դա չպետք լինի հավեր սպասո։ Մարդիկ դրանից էլ հիաստավում են եւ սկսում են քննադատել։ Ներս չի, որ մարդիկ չեն ուզում, որ այսօրվա այդ ընդդիմությունը հասնի ուրեմն հաջողության։ Ուզում են, շատ-շատերը գիտեն, որ ուզում են։ Շատ-շատերն էլ որ տեսեք, ոնց որ այս ազգից մուրան են, հա, Նիկոլ ընտրողների մեծ մասը, ում ես ճանաչում եմ, արդեն ստեղ չեմ, այսինքն ենք, հա, դե մը կնտրենք ձեր գլխին, մենք էլ գետանք Ամերիկա, ես էլ Ռուսաստան, ես էլ ստեղ, ես էլ ընդեն, ընտրել են ու թռնում են, ընտրել են ու թռնում են, դե մնացեք վայելեք, իրանց ընտրածը մենք պետի վայելենք, հասկանում եք, հիմա այս ընդդիմությունը մեր, որ ստանձնել այդ պատասխանատվությունը, այն որ իրանք ասում են, մենք ունենք Ա ծրագիր, Բ ծրագիր, Ց ծրագիր, հենց որ Ա ծրագրից փոխանակ դեպի Բ-ց են գնա, այս Էսկոմ տար են մանգալի, ավելի Էսկոմ էլի, ոչ թե Էնկոմ, ոչ թե աջ, ցախ, հա, եւ դրա համար առաջացնում է բնական վրթովմունք իրենց վստահած անձանց մոտ, ովքեր որ կույր, ասենք ոչ կուսակցական են, որ ասեն վերջ, դաշտակցությունը ոնց ասում են այնպես, դա այդ մարդիկ կուսակցական են, մեղադրելու չի։ Իրանց կուսակցության, ուրեմն սահմանադրությունը, որ կուսակցությունը որոշեց, հենց տեսեք, Աղվան Վարդանյանի հարցում հիշում եք, որ ինքը ասեց, ես մարդուն չեմ ընտրի, իրան հանեցին կուսակցությունից, որտեղ դա կուսակցության օրենքներին դեմ էր։ Եվ իրանք իրանց օրենքները չխախտեցին։ Այսինքն միգուցե մարդկային օրեն շատերը մտածում էին, որ չարժի, բայց քանի որ կուսակցության օրենքը այդպես է, իրանք հետևեցին իրանց օրենքին։ Հա, իրանց կուսակցությունը եւ այդ կուսակցականները եւ այլն, իրանք ինչ որ տեղ, ասենք, կապ չունի դա, մար ես կուսակցումներ ոչ մի կուսակցություն կյանքում չեմ արել։ Միտեղ ինչ որ շղթայված ես, ազգային շահը կուսակցական շահին
երբեք չի գերադասում այդ դեպքում, հասկանում եք, կուսակցական շահը միշտ առաջնային է, ես դրա համար կուսակցությունները չեմ ընդունում, բայց հիմա տեսեք, այս խնդիրը որ կա, ընդդիմությունը որ հրճակել է, մենք ընդդիմություն ենք, չէ, իրանց վստահել են բավականին մեծ զանգված, ոչ կուսակցական, ոչ ինչ-որ անձնական շահերով ուրեմն առաջնորդվող սովորական մաքուր հայ տեսակի մարդիկ, որոնք որ դա արել են, որովհետև գտել են, որ այս պահին պատրաստի, որ իշխանությունը վերցնեն ու կարողանան փրկել երկիրը այս ուրեմն կործանումից, այս թիմը ունի շանս, պատրաստի դեռ չէին գտնում ոչ մեկին, այդ տեսակը իրավունք ունի իրանց քննադատելու եւ պահանջելու, որտեւ իրանք ավելի շատ են հրապարակը որ լծվել են 80,000, հələ փորձեք կուսակցական ժողով արեք, տեսեք կգնա 80,000 մարդ, այդ 80,000-ից 60,000-ը սովորական քաղաքացիներ էին, թող ոչ մեկ չասի որ տենց չի, սովորական քաղաքացիներ էին, որոնք իրանք քվեն վստահեցին այս մարդկանց եւ հիմա հենց այդ սովորական քաղաքացիներն են բողոքում, որտեւ չեն տեսնում են լույսը թունելի վերջում, իսկ դրա պարտավորությունը հենց ընդդիմություն, իրեն գլխավոր ընդդիմություն հայտարարած ուժի վրա է, ձեզ ընտրել ենք, ձեզնից ենք պահանջում, Նիկոլին ընտրած, որ ասում է գնացեք դե դուք, չէ, մենք ձեզ ենք ընտրել, մենք գնացել ենք, քվե ենք տվել ձեզ, ընտրել ենք, դրա համար ձեզից ենք պահանջում, մեզ մի ուղարկեք ում ընտրել ենք, նրանից ենք պահանջում, այո, ձեզ են ընտրել, 200,000-ը, ինչքան որ այ ասում են, այդ մարդիկ ձեզ են ընտրել, եւ դրանք հաստատ ձեր կուսակցական բաները չեն, կուսակցականները չեն, շատ լիքը մարդիկ են, որ ուղակի հասկանում են, որ այսօր դուք ունեք այդ շանսը դա անելու, շանսը եթե բաց եք թողել, դա չի նշանակում, որ դուք իրավունք ունեք ձեզ ընտրողներին ասեք, դե գնացեք դուք արեք, ոչ, դուք պարտավոր եք, ձեզ ընտրել են, ձեզ ուրեմն դեմ լինելով ընտրություններին, ես իմ ասած եմ, դեմ լինելով ընտրություններին, ես գնացել եմ ամբողջ ընտանիքով ընտրել եմ, չէ, որպեսզի դուք անեք այն, ինչ որ դուք ասում եք կարող եք անել, հիմա եթե չի ստացվել, ոչ թե հոխորտացեք մեր վրա ինչ եք բողոքում, բողոքելու իրավունք ունենք, չի ստացվել բողոքում ենք, բողոքում ենք, որ դուք ստափեք ու անեք, ու մենք էլի կանգնելու ենք, էլի կանգնելու ենք, էլի օգնելու ենք, էլի մասնակցելու ենք, որտեղ չի կարելի չանել դա, չի կարելի խռովել նեղանալ, թույլ տալ երկիրը վարի գնա։ Պարոն Զաքարյան, այն մարդիկ, ովքեր կարող են իրենց մի խոսքով մի անգամից իրավիճակ փոխել, հա, Դավիթ Տոնոյան, Աղվան Հովսեփյան, Ջալալ Հարությունյան, ինչու են նրանք լռում ձեր մարդիկով։ Չեն կարող իրանք մի խոսքով։ Իվերջո իրենք տիրապետում են այնպիսի տեղեկատվության, որ անմիջապես ասեն սուտ է։ Այդուք չեք ճանաչում ես իշխանությունը, չեմ հասկանում։ Նախ իրանք դրա մասնիկն են, իրանք դրանով ասելով, տեսեք, այսօր նաև են չկրվածների մեջ, փախածների մեջ, մեկը տեսնում ես, ասում ես ջոկատ է հայտնում, որ վրոզիսեն սա կռիվ իրանք են արել, բայց որ հետաքրքրվես, հիմա սրանց ոչ մի տեղ ոչ տեսել են, ոչ լսել են, ոչ բան, բայց մեկն էլ ասում է, Պողոսն ասում է, ես եղել եմ ես ինչ բան, ռեմբոն եմ եղել, այն էլ ասում է, արա ռեմբոյի ցավը տանեմ, այնի սենց սենց ու սենց իրա բան, այդ ամբողջ շայկով իրանք փախածներ են, բայց իրականում ասենք, չէ, բայց մեկը մյուսին բան է անում, վկայ է կանգնում, որ իրանք եղել են ասենք, չուտ լինի բանը գրավել են, հորադիզը գրավել են, Արցախյան առաջին պատերազմից հետո է եղան այդպիսի դեպքեր, հիմա տեսեք, նույն իրանց մոտ է, իրանք ընդհանուր, դա իմ անձնական կարծիքն է, իրանք ընդհանուր հանցանք են գործել ազգի ու պետության նկատմամբ, եւ մեկը մյուսին ասենք ծախելով չի այդ բանը, կարծում եք հեշտ է 5000 ջահելի արյունը քո վրա ունենաս, ճիշտ է, իրանք սսդից ձևական խաղում են, բայց իրանք դուս է գալու իրանց մեջից, չէ, այդ արյունը, իրանք դրա ցավը նենց են տեսնելու, որ ասենք ողպալու են, բայց ուշ են, ոնց են դժոխ ընկածներ, այ իրանք դժոխքի մեջ են, հիմա իրանք ժիվոյ դժոխքի մեջ ապրում, այդ իրանք որ ժպտում են, հա, որ գնում ասում է, հա, իրավունք ունեք բանը, այդ ամեն ինչը վախի դրսևորում է, իրանց իրականում իրանք գիտեն ինչ են արել, իրանք կարան թաքցնեն, հա, բայց իրանք որ գիտեն, որ այդ թաթախված են, որ միջի բուգները այդ արունի մեջ են, այդ մեջ ջահել երեխեքի արունը ասես ծովի նման գալիս, իրանց ծածկում, իրանք մի կերպ հելում են միաշուրջ են, իրանց սերունդերով, իրանց ցեղով, տնով, տեղով
իրանք այդ արյան մեջ են։ Եվ մեկը մյուսին չէ, մի հույս ներդրեք։ Դավիթ Տոնյանը առաջինը հենց Դավիթ Տոնյանին պիտի դնեն բանին, ինչա, այդ հայդատի առաջ։ Երկրորդը Ջալալ Հարությունյանի։ Շատ եմ հարգես ժամանակին։ Մյուսը բանին, ինչա, սրան նրան, բոլորին, այդ բունկերում եղած բոլորին ասես քշեն բերեն դնեն ընդդեմ, ասեն այդ ո՞նց եղավ։ Այդ ո՞նց եղավ, որ ընդդեմից գոռում են, ձեզ տալիս են, ասում են, այս էս էս հատվածում, այս հատվածը կոնկրետ, ես բանը վիդեո եմ, չէ՞, տեղադրել։ Հələ մի հատ էլ կանչեցին ԿԳԲ-ի դրա համար։ Ու չեն ասում աղբե ջան, ասում են այդ վիդեոն քեզ ո՞նց, իրանց էտա հետաքրում։ Չէ, էտա քրեց, այդ ո՞նց աղբեր, այդ արա դու փաստ ես բերել, որ փաստորեն էսրան քայլելով գնում են Շուշի։ Իրանց հետաքրքրել ո՞նց է այդ իմ ձեռնքի, հասկանում ես, այն որ Շուշին հանձնվել է տենց այդ իրանց հետ, ինձ վիդեոն ո՞նց են հանձնել։ Ես ինձ որ էր, մտավ մոտս, կատաղած, գժված, հեռախոսը մեջ ուներ, արդեն իրանց քաշեցի։ Հիմա դե արի այդ կրվի ժամանակ հիշի այդ զինվորը ո՞նց։ Հիմա տեսեք, այդ ամեն ինչը, որպիսի կարողանան մենք հասնել արդարության, իրականության, ճշմարտությանը հասնենք, պետք է այս իշխանությունը չլինի։ Նոր այդ ժամանակ մեղադրյալների աթոռին ովքեր կնստեն, Տոնոյանը, Ջալալն է, Հարությունյան բանն է, չգիտեմ այնտեղ ով է, Գասպարյան Օնիկն է, թե բանն է, գլխավոր Գերագույնն է, թե մյուսն է, թե ես եմ, թե բոլորին դատեն, ես մի անգամ ասացի, չէ, որ ինձ եկան ասեցին Արշակ, քեզ դավաճանության, ասեցի դավաճանության հոդվածով նույն խցի մեջ գցեք ինձ ու Նիկոլին, եթե տենցա տեսնենք մեզիցով է դավաճան, այնժը կռիվ ժամանակ։ Բայց բերաններս փակել էին, չէ, եթե մի բառ խոսայր, ասեին, որ աղբեր ջան, այդ որ ձեզ ասում են, որ հադրութը 3 օր առաջ, ինձ ասեցի, չէ, ոնց խապեցին։ Մեր ջոկատը, որ շրջապակումից մի դուս գար, ինձ էին զանգել, ես իրաց ասեց, զանգում եմ, ուրիշտեղ չեմ զանգում, եմ գեներալների, հարցնում եմ, ասում եմ, որ տղեքը ուզում են Հադրութով դուրս գան, իրանք չգիտեն, այտենց բացա թե բաց չի, այդ մի ճամփեն ա, ոնց որ մնացեք, արան դուրս գան, ինձ ասում են, հա, կոտորել են, խպալ են, պրալ են, ջրտալ են, պարզում է 3 օր առաջ, լավ այդ րոպեին մի ուրիշ գեներալ զանգում է ինձ, գեներալ Ղարամյանը, ու ուղղակի հարցում ասում տղեկ, դե գիտեր, որ շրջապատում, ասում տղեկը ոնց են, ասում եմ, դե ուզում են մի կերպ դուրս գան դեպի Հադրութ, ասում այ տղա, հոպ, Հադրութը 3 օր առաջ էլ մերը չէ։ Պաստորին նախատեսված չէր, որ ողջեք մնալու։ Ես ընդեղ չէի, Չոբանյան ենք էին։ Չոբանյաններ մեր ջոկատը, հա, կամավորներ, Սիսական ջոկատից տղերք, եւ ընդեղ իրանց հետ էլ նաեւ կային ժամկետայիններ։ Դե մենակ գվարդիականները չէին, գվարդիականներ էին, կամավորականներ էին, Շահե Աճեմյանը, Գրիգորը, շատերը, ու իրանք պետք է մի կեր դուրս գային, չէ, կեսը դուրս էին եկել Մարտունիով, մյուս կեսը մնացել էին, որտեվ ժամկետայիններին չհանեցին, իսկ Տիգրանենք ասին, միջև ժամկետայինները դուրս չգան, մենք դուրս չենք գա, որովհետև հոչես թող երեխեք են ընդ վերջը, երբ որ համաձայնվեցին, որ ժամկետայինենն էլ, որտեվ արդեն ոնց որ ամբողջ տարածքը հանձնված, իրանք ասես սեպի նման ուղղակի մնացել էին, թե ինչքան ժամանակ չեն մեռնի, ոնց որ փորձարկում գնալ, էլ ինչքան չեն մեռնի, պետք էր այդ ճեղքել դուրս գա։ Երբ որ ես հարցեցի, ինձ ընդդեմից հարցեցի, որտեվ իրանք չունեն հնարավորություն, ես հարցեցի, Հադրութով կարան դուրս գան, ինձ ասում են, որ հասարակ մարդիկ չեն ասողներ, ասում են, որ հա, ջարդել ենք, կոտորել ենք, սա Հադրութը միջև բան հետ ենք վերցրել ջրական։ Ու ես տղեկին ասում եմ, դուս եկեք, դուք ի վիճակ պատկի ասում ես, ես իմ ձեռով իմ ընկերներին, մեր ջոկատը ուղարկում եմ մահվան, իմ, որովհետև ոնց չվստահես, ասում ես այդ մարդը բունկերում նստած, ասենք գոնե ինքը գիտի էլի։ Պարոն Զաքարյան, միթե հնարավոր էր ավեգոն է, եթե ոչ տարածքները քիչ կորցնել, այլ գոնե մարդկային կյանքերը խնայել։ Ոչ, մենք էս պատերազմը հաղթելու ենք։ Պատերազմը ես այն ժամանակ ասել եմ, ռազմական փորձագետ չեմ, բայց համենայն դեպս գիտեք ինչ կա, 15 թվականից կարելի ասել դիրքերում եմ, 15 թվականից դիրքերում եմ, հիմա ինչ ուզում են ասում, ես սիրում են մարդիկ փորձագետ, ես փորձագետ չեմ, բայց այդ շփումը, այդ ամեն ինչը աչքովս տեսել եմ,
եւ սկսած Իջևանից միջև Արարատ, չկա այդպիսի տարածք, որտեղ ես չեմ եղել։ Եվ չեմ տեսել ինչա կատարում, չեմ շփվել հրամանատարներին, բոլորի հետ ամեն ինչ գիտենք ինչա, ոնց է եւ այն եւ այն։ Մենք ունենք այդ թուրքերը չեք տեսնում ցույց են տալիս, ասում են այս հրամանատները հնարավոր չէ, այնտեղ ցույց են տալիս այդ Թալիշում, չեք տեսել թուրքերի նկարած այդ վիդեոն։ Ասում են սա հնարավոր չէ գրավել, սա կարելի է միայն հանձնել, որտեղ սա գրավել հնարավոր չի։ Դե բարձր ենք ասում։ Հո այս ապուշների ասածի նման չի, որ ես իրականում ցույց եմ տվել այնտեղ ինչ կա, որ թուրքներ իմանար։ Թուրքը հիմա է եկել զարմանում, որտեղ այո, մենք մեր հաղորդումները օգտագործել ենք ինֆորմացիա տալու, բայց ի՞նչ ինֆորմացիա, մեզ պետք է ինֆորմացիա, ինչ որ մեզ էլ պետք, որ նրանք ստանային, այսինքն մեր կողմի համար, հասկանում եք, չէ՞, ինչ է, չեմ ուզում շարունակել, որտեղ ոսրանով կյանքը չի սահմանափակվում, վաղ կարող է ավելի նույն ձևի ուրիշ բաներ պետք է։ Այն սահմանափակ ուղիղներով, որ ասում են ինֆորմացիա բան տվել, նորից եմ ասում, գնացեք KGB, MVD, չգիտեմ որտեղ, գնացեք դիմում գրեք, ասեք Արշակը իր հաղորդումներով բան ա տվել, թող դատեն, չէ՞ ձեզ է բայց դատելու, այ գնացեք տվեք։ Հիմա տեսեք, եթե ես միշտ ասել եմ ինչ անելու, սկզբից հաշվի առնելով ռազմական տեխնիկան, որ ձեռք է բերել Ադրբեջանը, եւ այն տեխնիկան, որ մենք ունենք, մենք գիտենք, որ սկզբից ծանր է լինելու ու մեծ կորուստներ ենք ունենալու, բայց վերջի վերջո այդ առաջին հարվածի այդ բանը հասնելու էր իր ուրեմն կուլմինացիային, հետո սկսելու էր կռիվը իջնելու էր ներքև։ Տեսեք, հազար անգամ գնացի Ամերիկան, ինչ որ երկիր բամբիտա արը եւ այլն, չէ՞, տոննաներով բոմբերա գցել, քաղաքներա վերացրել երկիրից, բայց երկիրը չի կարողացել գրավի, միչեվ չի մտել պեխոտը եւ չի չեն եկել ուտեղ, չեն սկսել ապրել դշտամին։ Հիմա ուզում եք ասել Արտուրոն Հովանեսյանի Գյորբաղյոր օպերացիան, այսպես ասած, ձևակերպումը հնարավոր էր։ Հալավ էլ ինձ մի հարց եկել այդ բանից, աղբոր նման Հրանտ ջան, այդ ի՞նչ Գյորբաղյոր, ի՞նչ օպ, այդ ի՞նչ, այդ ձևական, այդ թիթիզ, այդ բանի համար, այդ բանի նման էլ, այդ ի՞նչ, ՆԱՏՕ-ի բանի նման էլ, այդ ապակուց բանը ստեղծել էին, խոսում էին, որպեսզի մեր բերանը փակեին։ Մի Իրանից ինձ մի հարց եք, խնդրում եմ Իրանից ինձ հարց մի տվեք, որովհետև չեմ ուզում բան անեմ։ Ոչ մի Գյորբաղյոր բան, սենց բան, դժողքի դարպաս, սիրում եք ձեզ սիրում բանը, կռիվ ա, կռիվ, կռիվի ժամանակ այդ սաղ թիտիզություններ, այդ եթերում չեմ ուզում ուրիշ բառեր օգտագործել, դրանք սաղ սուտ բաներ ա, կռիվ ա, կոնկրետ, մարդը տարակում ա, ոտը թռում ա վրետ եւ այլ, այդ կռիվ, այդ Գյորբաղյոր օպերացիա բան, այդ տես բաները, թիտիզությունները պետք ա հանենք մեր մեջից, հերիք էլի ձևի մեջ ապրենք, պետք ա մի քիչ պարզ լինենք, պարզ պետք ա լինենք, կռիվ ա, այդ կռիվը երկնքից իջնելու էր գետին, բայց այդ թուրք անտերը ոտով մտներ, եւ որ ոտով մտել էր, մեր տղեկը իրանց կոտորելու հնարավորություն ունեն, Շուշի, իրանք հնարավոր չի ոտով մտնեին, եղավ, եթե Շուշի չհանձնվի, տես բան չկա, Շուշի չեն կարա թուրքը մտնի ոտով, ուզում ա 5000 հոգի գա, 50 հոգով Շուշին կպահեն, կռիվը երբ որ երկնքից իջնելու էր ներքև, մենք հաղթելու էինք, ոնց որ եղավ 90-ականներին, եկան հասան Ստեփանակերտ, սկզբից իրաց տանգերն ու բաները այդ ինչ ասես օգտագործեցին, տեխնիկան, որ Ռուսաստանից մնացել էր, չէ, ասիկան Ռուսաստանից չէ, ԽՍՀՄ-ից, եկան հասան կոտորեցին, չէ, եկա տարածներ վերսեցի բան, հետո ինչ եղավ, հետո գետին իջավ գետ կռիվը, եւ մեր տղեկը 8 հոգով, 18 հոգով քարվաճարի վրա են արձակվում, եւ այլն, տեսեք ինչ էր արեցին, նույնըստեղ էր լինելու, ամբողջ դավադրությունը նրա մեջ էր, որ այդ պայմանավորվածը հանձնվեց, հոպ կանգնացնել, եւ միջև հետ էլ այն խուճապի բանը ստեղծել, որ չլսված բան, որ հայը փախնի, այդ ոնց եղավ, ընդամենը դրանից 4 տարի առաջ նույն ժամկետային զինվորը մի հատ նահանջի դասալքության կամ ես ինչ ոչ սպաների մոտ չեղավ, 10 տարի ասում են կամավորներն են փախել հիմնականում եւ այլն եւ այլն, կամավորների փախտեն, ես տեսել եմ, տեսել եմ, գալիս են մեր մոտով, քանի սինը սկզբից բռնել ենք, նախատել ենք, ասել ենք, որ այ տղա մնա այս զորակը պայ, ընդե վախեմ, ու չէ գնամ եղել, բայց այ դրանք ովքեր էին, դրանք ովքեր էին, այս ուղեղ լվացած հիմնականում, հա, այսպես ասած ֆաշիստները շատ շատ էր, որոնք են, որ էլ էին փողոցները, բա
ավտոները փակում էին եւ այլն եւ այլն։ Այո, եղել է, բայց դա նույնպես եղել է իմ կարծիքով պլանավորած ու կազմակերպած։ Որովհետեւ եթե ջրականից են ինձ ասել, սա ես չեմ սիրում ուրիշի ասած դեր, սիրում եմ իմ տեսած դերը ասել, որովհետեւ ուրիշի ասածը ցոտկի դու երրորդ դեպք ես։ Բայց մի դրվագ ասեմ, որ ինձ պատմում են այդ ժամանակ կանգնած են ջրականի մեր ուրեմն զորքերը։ Գալիս է այդ օգնություն, հա, հասնում է տեղ։ Լավ խրամատներ են փորում, լավ դիրքավորվում են, որպես երկրորդից երրորդից։ Մեկ էլ հրամանը գալիս է, որ 40 կիլոմետր դահանջում ենք։ Այս մարդիկ էլ են շփոթվում ու մի վաշտել իշտում աներքեր։ Այս մարդիկ շփոթվում, ախպեր ո՞նց։ Բայց քան գործ էս 3 օր անում ենք, ինչի՞ համար էր արվում։ Ինչ ենք նահանջում։ Նահանջ, վերջ, նահանջ։ Ու արդեն մի քանի մեքենա բան որ գնում է, արդեն անկախ բնազդորեն դե մտածում ես հիմա հրամանա չկատարես ո՞նց եւ այլն եւ այլն։ Ու այդտեղ իսկ սեղ արդեն կանգնած են հիմնական ձողքերը։ Նրանք տեսնում են, որ սրանք գնացին։ Հասկանում եք, այ պանիկան որտեղ անգնա։ Այդտեղ բռնում են, այս աֆիցերին են մեղադրում են, այ թո գտեն այս հիմնական բաները, նահանջները։ Բոլորը այսօր գլուխ են գովում, 40 կիլոմետր նահանջել են։ Ոնց որ դա գլուխ գովալու բան է։ 40 կիլոմետրը նահանջ չի։ 40 կիլոմետրը դա պետության հանձնում է։ Նահանջը կարելի 1, 2, 3, 4, մաքսիմում 5 կիլոմետր դա կարած նահանջանես։ 40 կիլոմետրի նահանջը ո՞րն է։ Այդ դրաման դաշտի մեջ բաց տեղանքում այդ ավտոներին կոտորել են, կոտորած է։ Այս իրավիճակում, պարոն Զաքարյան, ի վերջո, եթե ոչ ապագա, ապա հույս կա, ելք կա, թե այսպես ասած նահանջելով մինչև Երևան ենք հասնելու։ Դե սենց բաների մեջով է մեր ազգը անցել։ Ուղղակի կգա այդ կորիզը, սենց կհավաքվի ազգը, ոչ թե ժողովուրդ։ Ժողովուրդ դա ինքը ոնց շարժես նենց է, հա, որ վաղը մեկ ասես փք վերը նվնելու տեղները, այն որ այսօր ասում են, դա թուրքա պետի տանգուան, դրանք կարծում ես իրանց տան մեջ կնոջ յուկեքի տակ թաքնված ռիսկ անեն, այդենց բան ասեն, եթե իմանան, որ դա այսօր նա հարխային հելում է հերուստացով ասում, հա, բա թուրքին ալալ, բա հինչալա, հա, չէ, դեց արխային ասում է, էլի, որտեղ գիտի գլուխը ոչ մեկ չի կտրի։ Այն որ կիմանա, որ դրա համար գլուխ կտրեն որպես դավաճանի, որ մեր հայկական հողին ինքը ասում է, որ դա թուրքական է, եւ ցանկացած երկրում գլուխ կտրեն, թող այսօր Ամերիկայում մեկը հելնի ասի, որ Կալիֆոռնիան դա Մեքսիկոյի հողերն է, տեսեք ինչ են անում, ոնց են կորցնում անհայտ կորավ այլ մոլորակայինները տարան։ Կարծում եք ընդենց դեմոկրատիա էլի, հա, մեկը հելնի լուրջ սկսի պայքարոսի, որ սա Մեքսիկայա, սա պատկանումա Մեքսիկոյին, ես ինչ թվին խլվելա եւ այնն միացելա Միացյալ Նահանգներին։ Կասեն տենց բան։ Իհարկե։ Մեքսիկը կասի տենց բան։ Չեմ ասում է ամերիկացի յանկին։ Խոսում է Մեքսիկի մը։ Բայց մեր մոտ հելնում է Սյունեցի մարդը, ասում է, դա էլ միշտ էլ լալա թուրքերին է, բա։ Բայց այդ մարդուն ո՞նց գլուխը չկտրես։ Լեզուն չկտրես, լա գլուխը պետք չկտրես, թող հավի նմանա, լեզուն կտրես, որ ինքը էլ տենց բան չկարնա ասի։ Որ դա չհամարցակվի նույնիսկ ռ չկարնա ասի, ուզենա էլ չկարնա ասի, որ դա թուրքական հողա, ո՞նց լեզուդ ո՞նց է ֆռնում դու էս բանես ասում։ Բայց դա գիտի, որ իշխանությունը իր մեջքին է կանգնած այսօր, գնաս այսօր մի ասես, ասես այ տղա ո՞նց են մեզ 15 տարի դատում, գնաս ասես այդա այդ ո՞ր հողն էր ասում, բա տեղում է կոլմի բերիտավոնես թռեն են բանը պարաշուտներով վերտանոտներից գիշտ են թուրքավարից էս կծալին կոխ են կտանեն վրետ կդնեն բան ինչա բռնության հոտված սպանության փորձի հոտված եւ այլն եւ այլն մի հատ կտտեսնես գլխին բանա իշխանության բան ունի հովանավորչությունը ունի դրա համար արխային հելում են կնիկ տասում հա բա կանաչին բերեն առած ենք այժմ ես որ իմանան այդ նույն այդ տրանք այդ տեսակը դրանք էլի, դրանք հայ չեն, չես կար, հայը կարա դես բան ասի։ Որ մի հատ բաներ ասում, ասում է, եթե ուզում ես դու գես հայա թե, չէ, իրան ասա, որ դրախտում Ադամն ու Եվան հայերեն էին խոսում, եթե ինքը ասես չէ, ուրեմն էդի հայ չի, ուրեմն էդի հայ չի, էլ ուր մնաց քո պապական հողերին ասես թուրք, հայը ասի իր պապական հողին, որ դա թուրքական է, մեզ ձեռ են առնում, չէ, ասում են, ահ, բանը ինչա,
500000 տարի առաջ Հայաստանը եղել է, 500000 տարի առաջ։ Դե այսօր մի հատ ռուսական ծրագիրը ձեռին առնում, որտեղ այո հայերը տենց են ընդունում։ Իսկ եթե նա ասում է, որ ես պատմական մի պապական հողերը Թուրքիա, ույնը 100%-ով հայ չի։ 100%-ով։ Ստուգե գեները վիզս կտրեմ։ Ես վիզս դնում եմ։ Ստուգե գեները ինքը հայ չի։ Կա ինչ որ մի բան։ Հուսանք որ մի օր հայերը կհաղթեն ի վերջո։ Հաղթելու ենք, այսպես բաների մեջ ոչ ենք անցել, ավելի ծանր բաների մեջ ենք։ Ուղղակի ափսոս է, որ ասենք կարա դու չտենաս, հա, այդ որ ես ասեցի ամեն բանի ժամանակ կրկնում եմ, ամենացավալի որ դու քո սերունդին թողում ես ավելի վատ, ավելի փոքր, ավելի խեղճ, ավելի թույլ, ավելի աղքատ երկիր, քան ինքը ջարանգել ես։ Հիմա մենք էլ անիծված սերունդը դուրս եկանք, հաղթական սերունդ ենք, այսինքն մանեին գալի չէ, որ մենք ավելի հզոր, ավելի մեծ, ավելի ազատ երկիր ենք թողում մեր սերունդներին, մեզ դրանից սարքեցին աշխարի ամենաանիծված սերունդը։ Ափսոս է, որ մենք տենց ենք, եթե մենք տենց մեռնենք գնանք, արդեն ոնց որ ասած մեր ապրելը իզու դառավ։ Այդ է ամենավատը։ Մեր ապրելը իզուր դառավ։ Եթե ես իմ սերունդին պիտի թողեմ ավելի վատ երկիր, ավելի վատ հայրենիք, իմ ապրելը ոչ միայն իզուր դառավ, դեռ մի բան էլ անիծված եղավ։ Դրա համար մենք պիտի ամեն ինչ անենք, քանի դեռ շնչում ենք, այդ սխալը ուղղելու համար։ Իսկ դա ուռուցքը, ինչ եմ հեռախոսը վերցնում, սրանով սկսես ա, ուռուցքը հեռացնել մարմնից մեր, մարմինը մեր երկիրն ա։ Հիմա իրանք ինչ են ուզում անել, քո գեները, քո ամեն ինչը, քո ասում ես ծառերը արմատախիլ արեք, չէ՞, ոչ մի բան չի ուզում մնա հնից, այդ պատմության թանգարան, մանգարան, դրանք էլ ձեռները ճարանգավ, հեսա վառելու այդ ինչին, իրանք են, որ կա ամեն ինչը սկսվում ա, բանը իրան արևը իրանցով ա ծագում, բան եւ այլ այդ վիճակ։ Շնորհակալ եմ պետակիցների համար։ Խնդրեմ, շնորհակալ եմ։